Գիտորդները հայտարարում են, չնայած այն ակնկալիքին, որ նոր ընտրակարգը վերականգնելու է հանրային վստահությունը ընտրությունների նկատմամբ, արձանագրում ենք, որ դա տեղի չի ունեցել։ Ազատության ուղիղ եթերում, տեսակետների խաչմերուկ հաղորդաշարում, ընտրությունների արդյունքների մասին զրուցելու ենք դեպոպ կառավարման ինստիտուտի գործադիր տնօրեն, Հայաստան-Շվեյցարիա խորհրդարանական պատգամավորական խմբի ղեկավար, գլխավոր քարտուղար Սարգիս Շահինյանի և անկախ դիտորդ հասարակական դաշինքի հիմնադիր անդամներից Իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի համակարգող Դանիել Յոաննիսյանի հետ շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Մինչ դուք կհնչեցնեիք ձեր գնահատականը և ձեր դիտարկումները այն ամենի վերաբերյալ, ինչ դուք տեսել եք երեք ընտրությունների ընթացքում, ես ուզում եմ մեջ բերել այն գնահատականը, որը հնչեցրեց կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը արդեն քվեարկության ավարտից հետո։ Լսենք, խնդրեմ։ Ես կարծում եմ ընտրությունները ըստ էության անցան բնականոն ընթացքով, որովհետև այս ընտրությունների ժամանակ նախ կիրառվում էին մի շարք նորամուծություններ, մասնավորապես դրանցից հենց տեխնիկական սարքավորումների կիրառումը տեղամասային կենտրոններում, շուրջ 1500 տեղամասերից ուղիղ հեռարձակման կազմակերպումը, իհարկե տեղի կային առկային որոշակի թերություններ, սակայն ամբողջ օրվա ընթացքում աշխատանքը տարբեր ցանկացած թերությունի հետ գալու պարագայում դրանք վերացնելու ուղղությամբ։ Եվ ըստ էության արդեն կեսօրից մինչև առավոտվա կողմը նկատված բոլոր թերություններն ըստ էության վերացված էին։ Ու ես կարծում եմ, որ այն բոլոր ընտրական օրենսգրքի նորամուծությունները, որոնք պետք է կյանքի կոչմային տեխնիկական սարքավորումների միջոցով, իսկ դրանք ինքնանպատակ չէին, դրանք հետապնդում էին նպատակ ըստ էության ավելի թափանցիկ, ավելի հանրային վերահսկողության տեսանկյունից ավելի վերահսկելի դարձնել ընտրական գործընթացը, կարծում եմ այդ ամբողջը լիարժեք ծավալով ստացվեց։ Պարոն Շահինյան, դուք քաղաքացի դիտորդ նախաձեռնության կազմում հետևում էիք ընտրությունների ընթացքին Երևանի տեղամասերից մեկում։ Կարող եք արդյոք ձեր դիտարկումների հիման վրա փաստել, որ այն ինչի մասին խոսում է պարոն Մուկուչյանը, որ եղած թերությունները արդեն այն ինչ որ արձանագրվել էր առավոտյան, կեսօրից հետո շտկվել էին և իրոք այդ տեխնիկական նորամուծությունները զգալիորեն ավելացրեցին թափանցիկությունը ընտրությունների գործընթացին։ Բարոն Մուկուչյանը իրականության մեջ մի նաև ուրիշ ընդհանուր բան է ասում, այսինքն որ ընդհանուր թափանցիկությունը և ընթացքը կարողացավ քաղաքական և տեխնիկական դեսագետեն ապահովվել, ինչի մեջ ինքը մեկ անգամային ճիշտ է, բայց արդյոք քաղաքական ընթացքը կսկսի և գաբարդվի այս տեսակ տեխնիկական խնդիրներով։ Այս տեսակ քաղվածքները կամ բանի քաղվածքն է մասնակցության, այսինքն այդ սարքերի մասնակցության քաղվածքն է, որոնք ասում են, թե իրականության մեջ ճիշտ օրեն իդենտիֆիկացվեցին անձնավորությունները և այլն, դա միանգամայն ճիշտ է, բայց արդյոք ընթացքը, որ բերավ այդ անձնավորությունները արդահայտել իրենց խոսքը, իրենց թիրքորոշումը, արդյոք դա առողջ։ Ներողություն, դուք նկատի ունեք այն, ինչ որ եղել է մինչ քվեարկությունը, այսինքն այն վարչական ռեսուրսի չարաշահում և այլ երևույթները, թե արդեն քվեարկության ընթացքում էլ տեղի ունեցածի վերաբերյալ ունեք վերապահումներ։ Երկուսն էլ և վերապահում չի։ Ուղղակի իմ աչքովս կարողացել եմ տեսնել, թե իրականության մեջ որքան նուրբ, բայց քորձունյա ձևով պետք եղած անձնավորությունները, այսինքն գլխավոր կուսակցությունների նշանակված անձերը, վստահված անձերը, կարողացան հենց ընդրամասին մեջ արդեն իրենց ներգայությամբ այդ տեսակ աստեցություն կործել անձնավորությունների վրա, որպեսզի կարողանային այդ ուղղությամբ ընտրել, ինչպես որ իրենք ուզում էին։ Եվ ես մի ճշտում և անցնենք մյուս հյուրին, դուք օգտագործեցիք գլխավոր կուսակցությունների արտահայտությունը, այսինքն ոչ միայն ՀՀԿ-ն, այլ նաև Պարգավաճ Հայաստանի մասին է խոսքը։ Եվ պետք է ասեմ, որ ատմոսֆերայի խնդիր կար, այսինքն երբ որ դուք մտնում էիք, օրինակ համար այդ ընդրամասուր, որ ես էի, երբ որ տեսնում էիք, թե Գաթողիկոսի թիմակիցը, բայց նաև գողքը Հանրապետության նախագահի պորտրետը, դուք արդեն հասկանում եք, որ դուք միայն Հանրապետության նախագահի անձը չեք տեսնում հոն, այլ հանրապետական կուսակցության պրեզիդենտի մասին է խոսքը։ Դպրոցի տեղամասում է եղել, փաստորեն ձեր դպրոցում է եղել տեղամասը և այնտեղ պետության խորհրդանիշները լինում։ Անպայման, եւ ես որևէ մի բան չունեմ, առարգություն չունեմ, որ նախագահի, հանրապետության նախագահի թիմակից ուղագի լինի, բայց քանի որ Հայաստանում
et yergu magartaknere kharnvum en, aisinkon gusaksutyan ghegavare yev hanrabedutyan nakhagah, da arten chi gnar kortsel. Պարոն Յանուսյան, դուք բազմի արդեն չգիտեմ որիորդ ընտրությունն է, որ դուք լուսա դիտորդական առաքելություն եք իրականացնում։ Հենց դիտորդական առաքելություն դիտորդի կարգավիճակով ըստ էության 4-րդ։ Կասեք, որ էական տարբերություն չկար այս եւ նախորդ ընտրությունների միջ։ Մի էական տարբերություն ես նշեմ, բռնությունների թիվը նվազել է։ Տեսեք, էական տարբերությունները շատ էին։ Իրոք շատ էին, բայց արդյոք էականորեն այս ընտրությունները լավն էին։ Ցավոք սրտի պետք է ասենք, որ այո, բռնությունները քիչ էին։ Այո, կարծես թե կրկնակվիարկությունների այդ առատությունը չնկատվեց։ Դերևս դա ավելի շատ կերևա վաղվանից սկսած, քան որ վաղը կեսօրին արդեն կենտրոնական դրական հանձնաժողովը հրապարակել է ստորագրացուցակները։ Բայց առաջին հայացքից գոնե այդ զանգվածայնությունը չկա կրկնակվիարկությունների, ինչպեսին տեսանք սահմանադրական հանրակրվեի ժամանակ։ Դիտորդներից ոչ մեկ չի։ Դուք այն զանգվածայնությունն այնուամենայնիվ դեպքեր կան, քանիսը կրկնակվիարկությամբ, որտեղ թվում է, որ այս նոր համակարգը պիտի որ գրեթե իսպառ բացառի։ Ոնց որ թե եղել են հատուկենտ փորձեր, բայց մեր դիտորդների կողմից շատ հատուկենտ դեպքեր են գրանցվել։ Փորձեր, որոնք կանխվել են, թե աջակցությամբ են սակվել։ Փորձեր, որոնք կանխվել են, փորձեր, որոնք կանխվել են, բայց ամեն դեպքում եղել է, չի եղել, եւ եթե եղել է, ինչ ծավալներով է եղել, կերևա արդեն վաղվանից հետո, երբ ցուցակները հրապարակվեն։ Մեր դիտորդների կողմից չի եղել որևիցե լցոնման մասին օրինակ, ահա զանգեվալն, բայց փոխարենը տրանսֆորմացիա եղել մի քիչ խախտումների, դրանք եղել են ավելի շատ վերահսկման տեսքով, տարբեր ձևերի վերահսկումներ են եղել։ Եթե տեղամասերի 50-ից ավել տոկոսներում մեր դիտորդները տեսել են վերահսկող քվեարկություն, այսինքն անձը իր քվեարկության պրոցեսը ոչ միայն ինքն է տեսնում, այլ նաև այլ մարդ է տեսնում, հա։ Իհարկե խոսքը օգնողի կամ երեխայի մասին չէ։ Եղել են նաև հաշվարկի ժամանակ է երևացել վերահսկող քվեարկության արտահայտումներ, օրինակ շատ ծրարների մեջից բացի քվեաթերթից դուրս էր գալիս այլ թղթիկ, որը կոդ էր, հա, ինչի մասին նախորոք ասում է։ Իսկ գույնս գույն թել էր, որ նախորոք օրոն դաշինք ահազանգում էր, իրոք իրականում եղան այդ տեսակ։ Ճիշտ ասած, գույնս գույն թելերի մասին տեղեկություններ չունեմ, բայց գունավոր գրիչներ եղել են։ Տեղամասերի 20%-ում դիտորդները հայտնել են, որ եղել են գունավոր գրիչներ, եւ տեղամասերի մոտ 18%-ում հայտնել են, որ եղել են թղթիկներ ծրարների մեջ։ Տեսեք, ինքը նշում է, որ վերահսկելի քվեարկություններ, հա, երևի թե հիմնական խախտումը։ Ես հիմա մեջբերում եմ պաշտոնական տեղեկատվությունը, ահազանգերը, դատախազությունը, ինչ որ արձանագրել է իրենց աշխատանքային խումբը, ուսումնասիրել է զանգվածային լրատվամիջոցների բոլոր հրապարակումները, դիտորդների մոտ 2000 հրապարակում, եւ պնդում են, ճնշող մեծամասնությունը վերաբերել է քվեարկության կազմակերպմանը, տեխնիկական բնույթի խնդիրներին, ասենք, քվեարկության սենյակների կահավորմանը, տեխնիկական սարքավորումների գործարկմանը, տեղամասերում հերթերին կուտակումների առաջացմանը, տեսանկարահանող սարքերի խափանմանը եւ տեղամասային հանրաժողովին աշխատակարգային խախտում կամ ընդհանրապես անորոշ ձևակերպումներ են պարունակել, այսինքն ոչ մի ընդհանուր բան այն ինչի մասին խոսում են այսօր մեր դիտորդները։ Ինչ որ մեր տեղամասին օրինակի համար գարն չէ, օրինակի համար այդ տեսակ խախտումներ բացարձակապես դեղի չունեցան, խախտումները արդեն ընդրամասից դուրս տեղի ունեցան։ Իրականության մեջ այդ ամբողջ մարդկանց Դանիել Պերել անգարելի անձնավորություններին մասնակցել դալ, այսինքն անգարելի, այսինքն այդ տեսակ անձնավորություններ, որոնք նույնիսկ հոգեբանական խախտումներ գրնային ունենալ, կամ նույնիսկ մտավորական ուղագի թևին մեջը մտած եւ դարած մեր ընդրամասի մեջը, օրինակ, համար 30 հոգից ավել ստիպվեցան ֆիզիկապես ուղղորդվել անձնավորությունների կողմից, որպեսզի կարողանային ընդրել եւ ներողություն ընդհատելու համար, բայց ուզում եմ մեջբերել այն հակապաստարկը, որ այս կապակցությամբ ներկայացնում են իշխող ուժի ներկայացուցիչները, ասում են, իսկ ինչ է, որևէ օրենքով արգելված է ընտրազանգվածը մոբիլիզացնել։ Դեմ այդ եմ ասում, այսինքն հոն ոչ մի բան դիտորդը իրավունք չուներ անելու, քանի որ նոր օրենսգիրքը այդ տեսակետին ոչ մի ձևով չի սահմանում խնդիրը, բայց ինչ որ դեղի ունեցավ դուրսը, այդ բռնությունները, որոնք դեղի ունեցան,
Canakerzeytunum, bernutyunner, Canakerzeytunum, deghi chunetsan et tesak baner, bats orinak Gamar Davitashenum, mer gortzengernere ait tesak iraganutyan mech matnvetsan, ur vor ndragashark garajner gain, ndragasharkner gpajnvein, yev yerp vor modetsan vor besi haskanan yev lusanagadari et amen inchin, che che vranin hartsagetsan. Nu, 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 șat zanr hântir uragi badaheța. Iv este e hon în tandra bez hântire. Nergaiați veți în dramasina Hagain, e incă ciuzețav ar să nacrel Madiani meci. E sai hântire vor lucru ce este. E vas mi meci berum este care le anem, mi-a singă patas hanekel, eli ișhana can ha capastar ca sa că pohna haga armena șotianite sa chetne vor azatuțian hețeruițum, asați vor hara pe siet. Barsadzainvats khaghtumneri tivը chi antsnum 10000, bats yekek lesenk te inkha ait 10000 inchpes e zevavorel yev inch e asum ais kapaktsyamb lesenk. Antrutyunerin masnaktsel e 1.570.000 mart motavra. Ayes artsanagrvats kam barsadzainvats khaghtumneri tivը chi antsnum 10000. Yes gumarum em ait tvi mech yev Facebook-yan grarumnera yev տարբեր ֆիզիկական անձանց կողմից չափածված դա եմ ասում 10000-ի մեջ մտնում է ամեն ինչ թիվը մեծ է մասնի դեպքում եւ լրատվամիջոցների հաղորդումները եւ ֆիզիկական անձանց եւ Facebook-յան գրառումները դե տեսեք եկեք միասին հաշվենք եթե անգամ այդ 10000-ը ճիշտ է ինչու՞ ես համոզված չեմ եթե չասեմ հակառակը որ խիստ կասկածում եմ որովհետեւ մենք շտաբում զբաղվել ենք նաեւ բազմաթիվ ազանգերով որ ուղված էին հանրապետականին եւ ճնշող մեծամասնություն այդ ահազանգերի կներեք բարի համար թողնում էին ֆեյք լուրերի, կեղծ լուրերի, միտումնավոր դեզինֆորմացիայի կամ ագրավացիա բարկա լատիներենում չափազանցման, այսպես ասած, հա տպավորություն։ Անկամ եթե այդ 10000-ը դիցուկ ընդունենք, որ 10000-ն էլ ճիշտ է, ապա 1.500.000 քվեարկող մարդկանց մեջ 10000 դեպքը անգամ 1% չի անում։ Այսինքն մենք ունեցել ենք 99.99%-ից ավել մաքուր ընտրություն, եթե վերցնում ենք որպես հիմք ահազանգերը։ Դուք լսեցիք 99%-ից ավելի մաքուր ընտրություն։ Տեսեք, նախ ես ուզում եմ, իմ համար հասկանալի չի թե որտեղից է վերցվում այդ 10000 թիվը։ Բայց ամեն դեպքում արձանագրենք, չէ, նկատի ունեմ, ինչ որ խախտումներն են դրանց մեջ ներառված, իսկ որը ոչ։ Երբ որ Տավուշի մարզի հյուսիսային հատվածը ամբողջությամբ ժամեր շարունակ վերահսկվող քվեարկություններ տեղի ունենում, հա, կամ Մարտուն տարածաշրջանը, երբ որ միջև ժամը 2-3-ը այդ Մարտուն տարածաշրջանի երևի քեսից ավելին տեղամասերում տոտալ վերահսկվող քվեարկություններ տեղի ունենում, դա 10000 չէ, դա շատ ավելի մեծ, անհամեմատ ավելի մեծ թիվ է։ Բայց դիցուք ընդունենք, որ պարոն Աշոտյանը ճիշտ է եւ իրոք 10000 է։ 10000 ձայն որովից է կուսակցությունը ավելի կամ պակաս շեմա անցածների մասին է, հա։ Հայկական վերածնունդը կանցներ օրինակ։ Չէ, հայկական վերածնունդը կարծեմ չեր անցնի, բայց ամեն դեպքում դա մի մանդատի հարց է։ Մի մանդատ ավել պակաս։ Հիմա այդ մի մանդատում ում պիտի հասնի։ Հա, այսինքն սա էական, ստեղ իրականում պարլամենտական եւ օրինակ նախագահական ընտրությունները այդ մասով տարբերվում են։ Նախագահական ընտրություններում, եթե դու հաղթել ես, ասենք 55%-ով եւ 1% հարցի տակ է դրվում, միևնույնն է, ասում են, դե լավ, 55%-ով չէ, 54%-ով է հաղթել, ոչինչ էական չի փոխվում, միևնույնն է հաղթել է։ Այստեղ այդ 1%-ը դա մի մանդատ է։ Եվ այդ մի մանդատը պետք է ինչ-որ մեկին հասնի կամ չհասնի, սա դրա համար այսպիսի ընտրություններում իրականում 10000-ը դա էական թիվ է եւ ազդում է ընտրությունների արդյունքների վրա զուտ պարզթվաբանությամբ։ Թեև ես կրկնում եմ, ես կտրականապես համաձայն չեմ, որ խոսքը ընդամենը 10000-ի մասին է։ Մենք տեսնում ենք, թե ինչպես։ Այլ թիվ կարող եք նշել։ Միայն քվեարկության օրվա խախտումներով անգամ դժվար է հաշվել որևից է թիվ։ Կային ժամեր շարունակ երկու տարածաշրջաններում նոյեմբերանում եւ մարտունիում առնվազն
համատարած վերահսկվող քվեարկություններ, քվեարկիչների հետևում կանգնացային մարդիկ եւ նայում էին, թե ինչպես են բոլորը գալի քվեարկում։ Արցան ծերացակմամբ նայում էինք, մի տեղամաս, ուրիշ տեղամաս, երրորդ տեղամաս, կամ ես հիշում եմ, ես շտաբում խնդրեցի գտնել նոյեմբերանում գոնե մի տեղամաս, որտեղ մարդը միայն ինքն է։ Ներողություն, մի ճշտում, հիմա ասում եմ, որ այդ բոլոր տեսագրությունները արվել են, պահպանվում են եւ դուք հնարավորություն ունեք ձեր այս պնդումը ապացուցել արված ձայնագրություն, արվելու է այդ աշխատանքը, որ ես վստահաբար սա ասում եմ, հակառակ բարագայում ինձ կարող ասում մատնության մեջ։ Հա, եւ հիմա այդ աշխատանքը արվելու է եւ տեսագրություններով ապացուցվելու է, որ հենց քվեարկության յետևում կանգնած ընդերասկում։ Այո, մենք թե այդ տեսանյութերն ենք հավաքագրելու, մենք թե ցույց ենք տալու այն տեսանյութերը, ինչպես տեղամասում տեղի ունենում այդ վերահսկող քվեարկությունը, տեղամասը գալիս մեր շրջիկ դիտորդը, վերահսկող քվեարկությունը ավարտվում է միանգամից, շրջիկ դիտորդը դուրս է գալիս, երկու րոպե անց նույն տեղամասում սկսվում է նույն պատկերը։ Եվ հազար ներողություն ես ասեմ, խոսելով տեսանյութերի մասին, ես նաև ասեմ, որ մենք 38 տարածքային հանձնաժողովներից 35-ում երեկոյան ժամը 8-ից հետո դիտորդներ ունեինք, եւ այդտեղ էլ մենք տեսանք բաներ, որոնք չպետք է լինեին։ Մենք տեսանք, թե ինչպես են տարածքային հանձնաժողովներում բացում պարկերը, որ պարկի մեջից հանեն ինչ-որ բան, ինչը չպետք է պարկում լինի։ Ինչպես են տարածքային հանձնաժողովներ բերում բացված պարկեր, անգամ չփակված պարկեր, քվեաթերթիկները պարկից դուրս, անհատական կնիկները ստեղ, այսինքն բազմաթիվ խախտումներ։ Ես էլ չասեմ, որ համատարած էր տարածքային հանձնաժողովներում արձանագրությունների փոփոխությունները, եւ դրա տեսանյութերն էլ կար, եւ երեք նաեւ ձեր եթերում այդպիսի մի տեսանյութ մենք հերարցակեցինք։ Ճիշտ է, հավանաբար խոսքը ելակետային տվյալների մասին չէ, բայց խոսում եմ, որ ընտրություններ չկար։ Եթե տեղամասում պետք է արձանագրություն կազմեն, հետոգան տարածքային հանձնաժողովը այդ արձանագրությունը խմբագրեն։ Դիտորդների այս կարծիքին հակադրվում է ոչ միայն իշխող կուսակցությունը, այլ խորհրդարան, անցած ընդդիմադիր, գուցե միակ կարող ենք ասել ընդդիմադիր ուժը։ Ելքդաշինքի հետ կապված, ելքդաշինքի առաջնորդ պարոն Մարուկյանն ասել էր, որ այո, մենք էլ ենք արձանագրել խախտումներ, դա բայց դրանք էական ազդեցություն չեն թողել ընտրությունների արդյունքների վրա։ Ընդ որում նա ասել է այսօր Ազատություն ռադիոկանին, որ իր կարծիքով բուն ընտրե տեղամասերում քվեարկությունը ընթացել է նորմալ, ընտրողները իրենց կամքը ըստ նրա ձևավորել են տեղամասում, թե այդ ձևավորման վրա ինչն է ազդել, ոնց է ձևավորվել, դրա մասին բազմաթիվ ահազանգեր են եղել, օրինակ ընտրակաշարքները, վարչական ռեսուրսի այդ ազդեցությունը, այդ ամեն ինչը եղել է, ասել է պարոն Մարուկյանը, բայց քաղաքացին մտել է տեղամաս, քաղաքացին կարող էր չանել այն, ինչ արել է, բայց քաղաքացին դա արել է, դա քաղաքացու ընտրությունն է։ Սա, եթե թույլ կտաք, ասեմ, որ սա, ես չեմ կարող համաձայնվել այս տեսակետի հետ, որոշ դեպքերում իհարկե համաձայն եմ, կան տեղամասեր, որտեղ նորմալ է անցել ընտրությունները եւ նույն պատկերն էր, բայց ունենալով մտքում հիշողության մեջ շատ թարմ այն տեսարանները, երբ մարդիկ ինքնուրույն չէին քվեարկում, այսինքն մարդկանց գլխին կանգնած էին քվեարկելիս, հազար ներողություն, մարդիկ չէին կարող ինքնուրույն արտահայտել իրենց կամքը եւ քվեարկել այն ուժին, որին որ կկարողանան, երբ որ գլխներին բարձ բունի իմաստով կանգնած հետևում էին, թե ում իրանք քվեարկել։ Գուցե գյուղերում նույնը նաեւ եղել է Երևանի այն ընտրատեղամասում, որտեղ դուք էիք դիտորդական առաքելություն իրականացնում։ Նայեցեք, ինչ որ գվերապերի այդ ուղղորդման հետ կապված, ես ցեզ ոնց որ սկիզբ ասեցի, դա շատ նուրբ ձևով ուղղակի դերի ունեցավ, այդքան որ խոն հնարավոր չէր ընդհանրապես փողոքել, ասելու համար, որ խոն խախտում էր դերի ունեցել։ Սակայն հոս ընդհանուր մշակույթի մասին ենք խոսում, քաղաքացիական մշակույթի մասին ենք խոսում, որը իրականության մեջ ոնց որ նաև ՀՀԳ-ի ներգայացուցիչները այսօր ասեցին, ասուլիսի ադեն, չի կարելի տեսնել իբր մի վերադարձ ժողովրդի վստահության դեպի իրեն իշխանությունը եւ դեպի ընդրական համագարկի, որովհետեւ ինչ որ դեղի ունեցավ, այլ բան չէ, քան վազվզուկ մինչեւ վերջին քվեն, եւ սա պիտի ասեմ բավականին այլանդակ ձևով, որովհետեւ դա արդեն չի խոսում երկխոսության մասին, արդեն չի խոսում քաղաքացու իննաբաստ մաքուր նոր քաղաքացիական մշակույթի ստեղծման, ամեն ինչը գախյալ է մի անձնավորությունից,
մի համագարկից, որը դա փերում է ուղղակի հոսանք մի գուսակցության, մեկ կամ մյուս գուսակցության։ Չկարողացանք դժբախտաբար այդ ընթացքը ստեղծել, որը պիտի կարողանար իրապես հույս տալ, իրապես վերադարձնել այդ հույսը քաղաքացու ուժին վրա, բայց եւս մի անգամ դա մեկ ծաղիկով կարունչի լինի, եւ բարոն Մուկոճյանին ասածը հաստատ մի իրականության մի մասն է, նույնիսկ պիտի ասեի, որ մի վարակույրն է, բայց փոխանցագության տեսակետը նախին կորզնայությունն է։ Քիչ հետո նորից կվերադառնանք այս հարցադրումներին, որոնք արձարտեցիք, բայց ինձ այդ մի բան եմ ուզում ասել։ Մի տեսակ հին կարծրատիպերով առաջադրվելու, այսպես ասած, իներցիա չկար այս ընտրություններում կուսակցությունների կողմից։ Այո, օրինակ ուզում եմ մի հայտարարություն մեջ բերել Օհանյան Ռաֆի Օհանյան Դաշինքի ներկայացուցիչ ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը այս մասնակցության տվյալների հետ կապված, ասել էր, որ եթե վերջնական տվյալներով էլ պարզվի, որ ընտրությանը մասնակցել են 1 միլիոնից ավելի մարդ, կնշանակի, որ թվանկարչություն է եղել։ Այս թվանկարչություն բառի վերաբերյալ այս պայմաններում, երբ որ այս սարքավորումները կան, այդ ցուցակները պետք է հրապարակվեն, որքանով է ընդհանրապես ճիշտ խոսելը։ Տեսեք, խոսելով հնարավոր թվանկարչության մասին, պետք է հաշվի առնել, որ նախ թվանկարչությունը կարող է լինել միայն այն տեղամասերում, որտեղ չկա վերահսկողություն։ Այնուամենայնիվ այս ընտրություններում տեղամասերի մեծ մասում նորմալ վերահսկողություն կար։ Քաղհասարակությունը ներկայացված էր տեղամասերի 90%-ում, որ էլեկտորատի 97%-ն է։ Այո, որոշ տեղեր իհարկե վատ են ներկայացված, որոշ տեղեր դիտորդները թերանում էին, բայց ընդհանուր առմամբ բավականին լավ էր վիճակը։ Եվ այդ եւ երկրորդը թվանկարչությունը, եթե վերաբերվում է նաեւ ընտրության մասնակցածների թվին, դա պետք է արտահայտվի կրկնակհվիարկություններով, դա կրկնակհվիարկության ուրեմն արտահայտումներից մեկն է։ Իսկ դա արդեն կերևա ցուցակները հրապարակելուց հետո։ Ստորագրությունները ցուցակները հրապարակեն, տեսնենք, թե ովքեր են այդ 1,574,000 կարծեմ հազարը, ու ըստ այդմ պարզենք, թե եղել է թվանկարչություն, թե ոչ, բայց ես եթե թույլ կտաք ուղղակի մի բան ասեմ այս ընտրությունների հետ կապված, ինչներ հետաքրքիր։ Ուրեմն առավոտյան ժամը 8-ից մինչև 12-ը տեղամասերի 80%-ում եղել են կուտակումներ։ Հետո կուտակումները նվազել են, երեկոյան շատ քիչ են եղել։ Եվ սա շատ տարօրինակ է։ Ես էլ առավոտյան շրջում էի տեղամասերով, եւ իմ համար անհասկանալի էին այն մարդիկ, ովքեր կիրակի օրով առավոտյան ժամը 8-ին, 9-ին գնում են քվեարկելու, մեկը չէ, հավատում, որ նրանք մոտիվացված կարող էին լինել գնալ եւ իրենց տարածքային տեխնացուին կամ կուսակցությանը ձայն տալ։ Շատ բարի, շատ բարի, ես էլ որպես ընտրող շատ մոտիվացված էի եւ ամեն ինչ կանեի, որ գնայի ընտրելու, բայց ընտրողի համար ի՞նչ տարբերություն ինքը կընտրի ժամը 8-ին առավոտյան, թե ցերեկը, երբ որ ակնարկում եք այն հրահանգները, որ իրենց ասված էր, որ անպայման մինչև ժամը 14-ը գնան քվեարկության եւ տեղյակ պահ։ Այո, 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 ես հենց դրան եմ ակնարկում, որովհետեւ տեսեք, պատկերացրեք, միջին վիճակագրական ընտրողը ինքը կնախընտրի կիրակի առավոտյան քնել, եւ ոչ թե կիրակի առավոտյան, այն էլ մենք Հայաստանի մասն ենք խոսում, որ քնել սիրող ազգ է, հա։ Եղանակն էլ երեք այդ մի քիչ մռայլ էր, եւ հաստատ մարդիկ իրենց հոժար կամքով առավոտյան ժամը 8-ին, 9-ին կիրակի օրով այդ ցուրտ եղանակին դուրս, եթե չեմ սխալվում, պլյուս 4 աստիճան ցելսիուս էր։ Հարցն նրանն է, որ ես կարիք չունեմ ապացուցելու։ Ես գիտեք, միգուցե արդեն մի քիչ մեծացել ենք եւ հասկացել ենք, որ իրավապահներին ապացուցելը անհնար է։ Անկամ եթե պետք լինի, մենք չենք կարողանա ապացուցել, որ մածունը սպիտակ է։ Իսկ դրա համար մենք խնդիր ունենք ցույց տալու հանրությանը։ Իսկ հանրության համար պարզ է, որ ողջամիտ մարդը կիրակի օր առավոտ ժամը 8-ին 1-2-ը օքեյ, բայց 100,000-ավոր մարդիկ մեծ երանդ չեն ունենա գնալու ընտրական տեղամասեր, երբ դուրսը պլյուս 4 աստիճան է։ Հետաքրքիր է, որ ձեր նախաձեռնության իրավաբան Հերիկնաս Տիգրանյանն էլ մի հետաքրքիր հաշվարկ էր արել, որը էլի խոսում է սրա օգտին։ Տեսեք, այս մասնակցության թվի հետ կապված է։ Ինքն ասել էր, որ եթե այլ մեթոդաբանությամբ հաշվարկենք այդ մասնակցության ժամանակի հնարավորությունը, այդ 1.5 միլիոնից ավելու, ստացվում է, որ մեկ ընտրողը տեղամասում քվեարկությունը կատարել է 50-ից 60 վայրկյանում, որը ուղղակի ֆիզիկապես հնարավոր
չէ տեխնիկական այս նորամուծությունների պատճառով, դա նշանակում է, որ տեղի են ունեցել ընտրությունից շեղված այլ երևույթներ։ Ինչ է հնարավոր անել, այսինքն ինչ էս 1 րոպեն կարծես իրոք իրատեսական չէ, չէ՞, այս պայմաններում քվեարկություն իրականացնելու։ Նայեցեք, ինչ որ գվերապերի այդ ընդրամասում, որ ես վկայեմ եղել, ես չեմ գնարսել, որ այդ անձնավորությունները, որոնք եկան եւ քվեարկեցին, իրապես գեղձիկ էին։ Բոլորը եկան, բոլորը ունեցան իրենց ընտածքը 12 ժամվա մեջ, 1074 հոգի եկան եւ քվեարկեցին։ Եվ չեմ գրնար խոսիլ այդ իրողության մասին, որ ես չեմ տեսել, բայց որ 1.5 միլիոն քվեարկողից ուղղակի պետք է իջացնել իրողությունը 1 միլիոնի, դա մի քիչ ոչ միայն չափազանցություն է, այլ իրականությունից բավական հեռու դիրքորոշում է։ Մեր զրույցի ավարտին մի երկու հարցադրման եմ ուզում անդրադառնալ, որ գուցե ավելի շատ քաղաքական հնչեղություն ունեն։ Այդ էսեք այս օրերին կուսակցությունների կողմից էլ են շատ բողոքները, հակափաստարկ է հնչում, որ մեղադրելու փոխարեն կուսակցությունները ճիշտ կանեին, հասկանային, որ ընտրապայքարը միայն հարոզարշավը չէ, եւ անդրաժեղը չտեր ընտրողին իրազեկել, կրթել, մոտիվացնել ոչ միայն անցած, այլ արդեն հաջորդ 5 տարիների ընթացքում։ Պարոն Շահինյանը գլխով է անում, համաձայն եք, այսինքն դուք եք։ Տեսեք, ընտրողին կրթել որպես ընտրող դա կուսակցությունների պարտականություն չէ, դա պետության պարտականությունն է։ Եվ պետությունը շատ ուժեղ թերացավ այս հարցում։ Այս ընտրակերտիկների ֆոնին մենք թե այս թե բազմաթիվ այլ հարցերի մասին հիմա չենք բարձրաձայնում, որովհետև հա շատ ավելի կարևոր հարց կա, բայց պետությունը միջոցներ չձեռնարկեց, որպեսզի ընտրողներին կրթի բացատրի նոր ընտրակարգը։ Ես կլինեմ շատ վատը, բայց կասեմ, Շահինյանի ինստիտուտը օրինակ այդ ուղղությամբ հսկայական քայլեր ենք անում, մենք էլ տեսանյութեր ենք հրապարակում, նաև ազգացողականներ դրանք հերարցակում, բայց մենք նաև հերոստատեսություններով ենք դա հերարցակում, բայց դա մեր գործը չի, դա պետության գործն է։ Պետությունը պետք է բացատրեր մարդկանց, որ այսպիսին է ընտրակարգը, մարդիկ գալիս էին տեղամաս եւ չգիտեին, գաղափար չունեին, թե ինչպիսին է ընտրակարգը։ Եվ ես միգուցե շատ վատը կլինեմ, բայց ես կասեմ, որ իմ համոզմամբ դա հատուկ արվեց, որպեսզի մարդիկ չգիտակցեն, որ օրինակ եթե ռեյտինգային թեկնածուին ձայն են տալի, մեխանիկորեն այդ ձայնը գնում է կուսակցության, հա, եւ այլն։ Սա կապված ընտրողների հետ աշխատանքի, բայց ես ենթադրում եմ, որ այդ հակափաստարկը բերողները մի քիչ այլ բան նկատի ունեն։ Իրենք նկատի ունեն, որ ընտրողների վրա պետք է վարչական ռեսուրս կիրառել, վարչական ռեսուրսի լծակներով ճնշել։ Իրենք միգուցե նկատի ունեն, որ ընտրողներին պետք է կաշառել, որ այսինքն նկատի ունեն, որ պետք է ոչ մենակ Երևանում սահմանափակել գործունեությունը, այլ նաև մարզերում գրասենյակ ունենալ։ Ոչ միայն այս միամսվա ընթացքում է պետք գնալ մարզերը, այլ մշտապես եւ այլն։ Ես լիովին համաձայն եմ իհարկե այդ տեսակետի հետ, եւ ես մտադիր չեմ հիմա ստանձնել կուսակցություններից որից է մեկի փաստաբանի դերը, բայց ես ուզում եմ ասեմ, որ այն աշխատանքը, որը մենք տեսնում ենք կուսակցություններից մեկի կողմից, դա վարչական ռեսուրսի չարաշահումն է, դա ընտրակաշարքի մասին բավականին ծանրակշիռ ապացույցներն են, որ հիմա շրջանառվում են, եւ ընտրակաշարքի մասին ապացույցների վերաբերյալ ամենահետաքրքիրը ոչ թե ուշադրություն դարձեցի ԿՊՀ դիտորդներին, ոչ վարչական ռեսուրսը նորմայի մեջ էր, ասացիք։ ԱՊՀ դիտորդների համար նորմայի մեջ է, հա, Ուզբեկստանի համար նորմայի մեջ է։ Ուզբեկստանի համար սա ժողովրդավարության բանը նոմինալ։ Տեսեք, ընտրակաշարքի դեպքերի հետ կապված այդքան հետաքրքիր չեն մի քանի ընտրակաշարքի փաստերը, որ հայտնաբերել են լրագրողները, ինչքան հետաքրքիր է իրավապահների արձագանք այդ դեպքերին։ Որովհետև գործ, որովհետև տեսեք, եթե մի քանի հատ ընտրակաշարքի դեպք բացահայտվեր, ապա իշխանությունները կասեն, դե հա մի քանի հոգի ընտրակաշարքը վերցրել, բայց ով ասաց, որ մի քանի ձեն ազդում է ընտրությունների արդյունքների վրա։ Բայց այ իրավապահների արձագանք, երբ քաղաքացին տեսախցիկի արչև ասում է, որ իրեն Միրան Պողոսյանի շտաբից առաջարկել են ընտրակաշարք ներկայացնելով մանրամասներ, հետո այցելելով ոստիկանություն ասում է, որ տենց բան չի եղել։ Երբ ուրիշ դեպքերում եւս քաղաքացիները լրագրողներին ասում են ընտրակաշարքի մասին, եւ ոստիկանություն այցելելուց հետո
հրաժարվում են դրանից, սա արդեն շատ ավելի լուրջ բանի մասին է խոսում, քան ինքնին այս ընտրակաշարքը։ Վերջին հարցներողություն հենց ընտրակաշարքի հետ կապված, այս օրերին երևի սոցիալական ցանցերը ուղղակի լեցուն են շանթ ու որոտ են բոլորը ժայթքում այն ընտրողների գլխին, որոնք վերցրեցին 10,000 դրամ ու գնացին քվեարկելու եւ այլն, եւ որքան էլ զարմանալի թվա, այստեղ այսպես ասած այդ մարդկանց փաստաբանի դեր կա ստանձնեց, էլի իշխող կուսակցությունը ստիպած եմ եւս մի մեջբերում անել Արմեն Աշոտյանից, լսենք եւ դուք կասեք նաեւ այն ինչ պատրաստվում էիք ասել։ Ամենաանթույլատրելի բան այսօր, որ փորձում են անել ու լավ է, որ համատարած չէ, դա մեղադրել ժողովրդին։ Մեղադրել ժողովրդին, պիտակավորել մարդկանց, իրենց դասել ավելի բարձր կարգի, այսօր գրառումները էի տեսնում մեր քաղաքական մրցակիցների կողմից, որ եթե մազ ունենայի, բիզնես կկանգներ, որովհետև մարդկանց ասել, որ հայասարակության ճնշող մեծամասնությունը տգետ է, ծախույ է, կոռումպացված ամոթ է, նույն բանն է, ոնց որ ծնողիդ փնովես նրա համար, որ քո ուզածը չի ստացվել։ Արդյոք ճիշտ ես աշխատել այդ մարդկանց հետ, արդյոք ճիշտ եք աշխատել ժողովրդի հետ։ Հոսը երկու գործիք չի գա, ընդրագաշարք եղել է, այո կամ ոչ։ Հիմա իրականության մեջ, երբ որ ընդրագաշարք լինի, բևեռային իրողությունը միշտ կրկին է, այսինքն դվողը գա եւ ստացողը գա։ Այո։ Եվ այդքան այլանդակ է դվողը, որքան այլանդակն է ստացողը, մանավանդ երբ որ բազարի ուղագի նստում է տնում է այդ ընդրագաշարքը։ Նրա համար ես բարոն Յոանիսյանի առաջվա ասածի հետ միմիայն մասամբ եմ համաձայն, ինչ որ գվերապերի, որ քաղաքացիական, այսպես ասեմ, մանգավարժությունը, դա առաջին հերթին կամ մասնավորապես պետության կորսն է։ Ես կարծում եմ, որ քաղաքացու կորսն է նաև։ Այսինքն ԶԼՄ-ներու պատասխանատվությունը այս խնդրի մեջ սարսափելի բարձր է։ Օրինակ համար մեր դիպոպ ինստիտուտի կարևորագույն գեդերից մեկը, որ թեշպախտապար չկարողացանք իրականացնել, դա էր, որ մենք կարողանայինք հասնել այդ երզագացության, որ վերջավորության մենք կարողանայինք ունենալ բոլոր գուսակցությունների գլխավոր անցած միջև մի բանավեճ, որը սակայն մեկը մյուսին վարգապետման վրա հիմնված չլիներ, այլ ուղղակի քաղաքականության մասին խոսք լիներ, ուր որ կարողանար անցը փաստեր իրեն ճիշտը ոչ իբր անց կամ մյուսին սխալման հիման վրա, այլ իրեն քարոզած քաղաքապարախոսության ճիշտի մասին, եւ այս բանը դեղի չունեցավ։ Եվ սա մի ավանդություն է, որ լավ գլիներ, որ ժամ առաջ կարողանար վերամտցվել կամ ընդհանրապես մտցվել մանավանդ հերոստացույցային համագարկի մեջ։ Ներողություն, բայց այդ որ ասում եք սոցիալների առաջին դեպքեր, հիշում եք, այսինքն այս օրինակով ինչպես եք պատկերացնում բանավեճը, օրինակ Գագիկ Ծառուկյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի միջեւ։ Դա արդեն յուրաքանչյուր կուսակցության բանն է, ոնց ասեմ, պատասխանատվությունն է։ Եվ լավ, քանի որ պրովոկացիայի վրա ուզում եք ընդհանրապես կերինը տնել, ես ցեզ ասում եմ, փարով եկավ այդ բանավեճը, որովհետեւ այդ բանավեճի ադեն ժողովուրդը պիտի հասկանար որոշ խնդիրներ, այսինքն պիտի հասկանար նախ եւ առաջ ինչու համար ինքը կարող էր ինքս ինքը նույնացնել Գագիկ Ծառուկյանի հետ, եւ ես հոն բոլորովին դրական մասին եմ խոսում, եւ ինչու համար կարող էր ինքս ինքը նույնացնել Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, երկու տարբեր պատճառներով, եւ Հայաստանում կան առնվազն երկու տարբեր բնույթ ունեցող անձնավորություններ։ Շատ լավ, հուսով եմ, որ այդ բանավեճի մշակույթը եւս կոնե առաջիկա ընտրություններում կներդրվի մեր երկրում։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկ հաղորդաշարում այսօր հանդիպեցին անկախ դիտորդ հասարակական դաշինքի հիմնադիր անդամներից Իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի համակարգող Դանիել Յանիսյանը եւ դիփոփ կառավարման ինստիտուտի գործադիր տնօրեն Հայաստան-Շվեյցարիա խորհրդարանական պատգամավորական խմբի գլխավոր քարտուղար Սարգիս Շահինյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։